Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ համար բերել եմ եւս մեկ շատ հետաքրքիր ժելեի մի տարբերակ։ Այս անգամ պատրաստել եմ ոչ թե ելակով, այլ կերասով։ Բնականաբար ելակով ժելեն անփոխանելի համ եւ բույր ունի։ Ես հատկապես շատ եմ սիրում լավ հասած եւ թարմ ելակով պատրաստված ժելեն, բայց կերասով ժելեն նույնպես շատ հետաքրքիր եւ համեղ ստացվեց։ Այս անգամ օգտագործել եմ ոչ թե կոմպոտ, այլ հենց խանութից գնված կերասի ժելե։ Նախ մեզ անհրաժեշտ է ժելատին 50 գրամ, 45-ից 50 գրամ, որը թրջում եմ 150 մլլ սառը ջրի մեջ եւ թողնում հասունանա։ Հետո կերասի ժելեն, պատրաստի ժելեն 2 տուփ եմ օգտագործում։ Ավելացնում եմ ամեն մի տուփի համար 200 մլլ եռացրած ջուր։ Լավ խառնում եմ եւ դնում եմ մի կողմ։ Սպասում ենք, մինչեւ ժելատինը ուռի եւ հասունանա։ Իսկ այդ ընթացքում լավ խառնում ենք ժելեն, որպեսզի լուծվի, հետո 200 գրամ շաքարավազին ավելացնում ենք 200 մլլ եռացրած ջուր։ Նույնպես շատ լավ խառնում ենք, որպեսզի ամբողջ շաքարավազը լուծվի եւ դառնա օշարակ։ Սայլ ենք դնում մեկ մի կողմ, բայց երբ որ արդեն շաքարավազը ամբողջությամբ կլուծվի, ավելացնում ենք 1/4 թեյի գդալ լիմոնի աղ։ Հետո արդեն պատրաստի լավ ուռած ժելատինը դնում ենք կրակին եւ ինչպես եւ անցած ժելեի տեսանյութում եմ նշել, չենք թողնում, որպեսի ժելատինը կրակի վրա եռա։ Հենց դրեցինք կրակի վրա, ժելատինը սկսում է փափկել եւ անհրաժեշտ է, որ մի փոքր ուղակի գոլանա։ Հենց գոլացավ, արդեն դառնում է հեղուկ սանգված։ Հենց այդպիսին էլ մեզ պետք է։ Իսկ այդ ընթացքում մենք կմշակենք կերասը։ Ես սովորաբար մեջտեղից կիսում եմ եւ կորիզահան եմ անում, հետո գեղեցիկ դասավորելու համար, բայց եթե դուք ունեք կորիզը, հատուկ կորիզը հեռացնելու սարք, կարող եք հենց այդ սարքի օգնությամբ արագ-արագ հեռացնել։ Եթե չունեք, դանակով մեջտեղից կիսում եք, հեռացնում կորիզը եւ այդպես մոտավորապես 250-ից 300 գրամ կերաս մեզ անհրաժեշտ կլինի։ Կարող եք նաև խառնել տարբեր հատապտուղներ, նույնպես շատ համեղ է ստացվում։ Արդեն անցել է մոտավորապես կես ժամ, ինչ ժելատինը արդեն լավ ուռել է։ Հիմա դնում ենք մարմանդ կրակի վրա, սպասում ենք, մինչև մի փոքր կդառնա հեղուկ զանգված եւ վերցնում ենք կրակից։ Հետո ամբողջ հեղուկ զանգվածը խառնում ենք իրար։ Մենք ունենք 2 տուփ ժելե, որով ավելացրել ենք 400 մլլ եռացրած ջուր եւ ստացվել է կարմիր գույնի հեղուկ։ Ունենք նաեւ օշարակ, որը պատրաստել էինք 1 բաժակ եռացրած ջրով եւ 1 բաժակ շաքարավազով, եւ ժելատինը, որը արդեն հեղուկ է։ Ամբողջը 1 ամանի մեջ ընդհանուր խառնում ենք իրար։ Մեզ մոտ է նաեւ արդեն կորիզահանված կերասը, ունենք նաեւ հարմար աման, որպեսի պատրաստենք ժելեն, եւ մեզ մնում է սկսել գործընթացը։ Նախ ամենասկզբից ամանը պետք է լինի լավ մաքուր եւ չոր։ Հաց պետք չէ, որպեսի հատակը լինի չոր եւ մաքուր։ Մի փոքր լցնում ենք ժելեից ուղակի այնքան, որ հատակը ծածկի, եւ տեղափոխում ենք սառցարան մոտավորապես 10 րոպե։ Տեսեք, արդեն բավականաչափ սառել է եւ կարող ենք գեղեցիկ դասավորել կերասը։ Դասավորեք այնպես, ինչպես դուք եք ցանկանում, բայց կարող եք նաև, երբ որ ունեք սարքը, որը ամբողջությամբ կորիզահանում է, հենց այդպես ամբողջական առանց կտրելու ավելացնել։ Կարող եք նաև գեղեցիկ տեսք չտալ, ուղղակի հենց այնպես լցնել, նույնպես շատ գեղեցիկ է ստացվում ժելեի տակից, երբ երևում է հատապտուղները։ Բայց ցանկությունը ձերն է, արեք այնպես, ինչպես ձեզ համար գեղեցիկ է։ Ես գեղեցիկ դասավորում եմ, հետո հենց արդեն ամբողջ մակերեսով
կերասը կդասավորենք գթալի օգնությամբ, մի փոքր ավելացնում ենք ժելե հեղուկ վիճակի ժելեն, որպեսի ուղակի հիմք հանդիսանա կերասին և ամուր ամրանա կերասը, որպեսի հաջորդ շերտերը լցնելիս հանկարծ չտեղաշարժվեն։ Ահա արդեն առաջին շերտը, որը լցրել ենք կերասը, վրան ավելացրել ենք գթալով մի փոքր ժելատին, դրեցի սառցարանում 10 րոպե, սառեց, կերասը ամրացավ, հիմա ժամանակն է, որպեսի նորից մեկ շարք դասավորենք և էլի գթալի օգնությամբ լցնենք ժելե։ Նորից դնում ենք սառցարան, սպասում ենք 10 րոպե, հետո հանում ենք և նորից նույն գործընթացը կատարում։ Նախորդ ժելեի տեսանյութում ես նշել էի, որպեսի ստանանք գեղեցիկ ժելե, մեզ հարկավոր են ամուր նյարդեր և մեծ համբերություն։ Պետք է համբերատար գեղեցիկ պատրաստել։ Իսկ եթե գեղեցկությունը ձեզ համար այդքան էլ էական չէ, կարող եք հենց այդպես միանգամից լցնել ժելեն, հատապտուղները լցնել իր մեջ և տեղավորել սառցարանում 15-ից 20 րոպե, հետո հանել սառնարանում տեղադրել, ոչ թե սառցարանում, որպեսզի չսառցակալի, քանի որ երբ սառցակալեց, հետո արդեն բարձրացնելիս, երբ որ արդեն հալվի, շատ տգեղ տեսարան կստացվի, քանի որ ժելեն, երբ որ սառույց է դառնում և հետո հետ է գալիս, ամբողջությամբ հալվում է և դառնում հեղուկ։ Դե արդեն պատրաստ է, ես այսպես գործընթացը կատարեցի 5-ից 6 անգամ, հերթով ամեն շարքում դասավորեցի, լցրեցի կերասը, տեղավորեցի սառցարան 10 րոպեով և վերջում լցրեցի իմ ամբողջ հատապտուղը, լցրեցի ամբողջ մնացած ժելեն, տեղավորեցի սառնարան և ամենակարևորը գոնե 4 ժամ պետք է պատրաստի ժելեն մնա սառնարանում, ոչ թե սառցարանում, այլ սառնարանում, որպեսի լավ ամրանա։ 4 ժամ անց հանում ենք շելեն, այնպես ինչպես տեսանյութում ես ձեզ ցույց եմ տալիս, շուռ ենք տալիս ափսեի մեջ, մի քանի վայրկյան ընդամենը տաքացնում ենք, որպեսի հեշտ դուրս գա, բայց եթե չեք ուզում այսպես տաքացնել ֆենի օգնությամբ, կարող եք հանգիստ 3 վայրկյան մտցնել ամբողջ ամանը եռացրած ջրի մեջ, ուղղակի ուշադիր եք լինում, որպեսի հանկարծ շելեն չթրջվի։ Ահա և վերջ, իմ շատ սիրելի հետևորդներ, տորտ ժելեն պատրաստ է, ընդամենը մի քանի ժամ և ունենում ենք այսպիսի համեղ, զովացնող, թարմեցնող հետաքրքիր տորտ և փորձեք, վստահ եմ անպայման դուք էլ կհավանեք, կերասով տարբերակը նույնպես շատ համեղ է, փորձեք ամառվա այս շոգ ամիսներին և զովացեք մեկ պատարս սառը ժելե ուտելով։ Եվ վերջում սիրելիներս, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ անչափ իմ սիրելի հետևորդներ, իմ տեսանյութերը դիտելու, անընդհատ ինձ հետ լինելու համար։ Շնորհակալ եմ անչափ, բարի ախորժակ, ցտեսություն։